Նախ Արթուր ջան, բարևձեզ, ողջույն, բոլոր ողջունում, շատ լավ նախաձեռնություն, շնորհակալություն կազմակերպության կազմակերպելու համար։ Իստեղ իհարկե Լիովին Համաձյանի Տիրան Պողոսյանի հետ, նաև քո առաջարկի հետ։ Մի քիչ միկրոֆոնը որ միացնես, լավ չի լսում։ Հիմա երևի նորմալ է, չէ՞։ Նորմալ է, հիմա ճիշտ։ Ես նախ ներկայանամ մի փոքր, առաջին մասնագիտության պատմաբան եմ, հետո նաև մի փոքր բանակցությունների և մենեջմենտի միջև խորացել, և զուտ պատմագիտական որպես ակնարկ, երբ որ մենք խոսում ենք թեկուզենց Շահումյանի Գետաշենի մասին, մենք պետք է մի փոքր այսպես գլոբալ նայենք, երբիս նայենք, որպես այդ ամենը հայկական հարցի նաև մի կարևորագույն խնդիր, և այստեղ ուղղակի պարզապես ասել, որ մենք ունենք այո ինչ որ փախստականներ, որոնք ցավոք սրտի այո մեծամասնությունը, ես ինքս հիշում եմ, նաև ասեմ, նաև ես ինքս ցակումով նաև Գետաշեն գյուղում, այսպես ասենք, ես մի կեսը հենց Գետաշեն գյուղից եմ։ Եվ ես հիշում եմ, ես փոքր երեխա էի, երբ մեր բոլոր բարեկամները այդ խոլցո օպերացիայի ժամանակ բոլորը ուղղակի ինչ որ մի կերպ փախնում էին, ինչ որ բարեկամների տներն էին տեղափոխվում, տեղավորվում եւ այլն եւ այլն, ժամանակավորապես մի 2-3 ամիս, ես հիշում եմ, դա մայիս-հունիս ամիսն էր, հետո շատերը պարզապես այդտեղ չկարողանալով որևէ կերպ հարմարվել կամ տեղավորվել, ուղղակի շատերը գնացին Ուկրաինա, շատերը եկեցին ընդհանրապես Բելգիա, շատ այսպես իրավիճակ ստեղծվեց։ Ընդհանուր առմամբ, բա ես ինչ եմ ասում, որ մենք հասկանանք, որ մի կողմից սա նաև անձնական խնդիր է, անձնական, շատ անձնական տրագեդիա է, բայց նաև սա մասը կազմում մեր ընդհանուր համընդհանուր հայկական հարցի, այդ թվում նաև հենց տվյալ դեպքում Արցախի պատմական ուտիքի, նաև սա մենք խոսքը ուզում ենք հյուսիսային Արցախի մասին, բայց պետք է մոռանալ, որ սա հենց ուտիք աշխարհի, ուրեմն անբաժանելի մասն է կազմում, Շահումյանի մի մասը, մասնավորապես և Գյուլիստանը նույնպես, եթե այստեղից Գյուլիստանից մարդիկ կան նաև։ Եվ խնդիրը այստեղ նաև, այստեղ շատ ճիշտ նաև նշվեց ադրբեջանցիների քաղաքականությունը, առանց որ նրանք միշտ, այսպես կարծես թե շատ ճիշտ քաղաքականություն են բարել, հավանարդարության պետք է նշենք, որ նրանք միշտ տեղացել մի բան շատ են ուզում, որ գոնե ինքը չին տիրանա։ Տվյալ դեպքում, եթե մենք օրինակ այսօր նույնիսկ Ստեփանակերտի լիովին ինտեգրման, լիովին Հայաստան դարձնելու խնդիր ունենք, բայց որ մենք վարձացնում ենք նաև Շահումյանի խնդիրը, Գյուլիստանի խնդիրը, ընդհանրապես ուտիքի, պատմական ուտիքի խնդիրը, ապա մենք առաջերդին պետք է հասկանանք, որ մենք դրանով նախ և առաջ ապահովում ենք Ստեփանակերտի թիկունքը։ Նմանապես մեկ այլ խնդիրը, երբ որ մենք պահանջում ենք օրինակ Գանձակը նույնպես որպես պատմական հայկական տարած և ժամանակին նաև մեծ հայկական համայնք ունեցող Էլիզաբետ Պոլը ժամանակին, չէ, այսինքն երբ որ այս զուտ իմ ասածը, որ Շահումյանը դա մենակ Շահումյանցիների խնդիր չի, Շահումյանը դա միայն Շահումյանի այդ հողակտորի խնդիր չի, սա ընդհանուր գլոբալ են քաղաքականությունն է, որը մենք պետք է գիտակցեմ, որ միգուցե սրան մենք երբևէ ռեալ այսպես, եթե անկեղծ լինենք, միգուցե երբևէ մենք սրան չհասնենք, բայց գոնե մենք այս միջոցով մենք գոնե 100% կհասնենք Ստեփանակերտի 100% անձնական, այսինքն լիովին ճանաչման։ Եվ երբ որ թեկուզ ասենք Ադրբեջանը հերթական անգամ հողորտում է եւ այլն Ստեփանակերտ եւ այլն Արցախ եւ այլն եւ այլն, այդ մեր կողմից, հայկական կողմից պատասխանը հաջորդ նախադասության մեջ առնվազն պետք է պարունակի երկու բառ՝ Շահումյան, Գետաշեն և Նախիջևան, այսինքն մենք չունենք Ստեփանակերտի մասին անգամ քննարկելու խնդիր, մենք չունենք անգամ, չգիտեմ, Մարտակերտի մասին քննարկելու որևէ խնդիր, դրսա ելի մասը, հանրապետության պետք է ասենք, ադրբեջանցիները շատ լավ հասկացել են սա, հետևաբար նրանք միշտ Երևանն են ուզում, որ գոնե Ստեփանակերտին տիրանա, շատ ճիշտ քաղաքականություն է, շատ այսպես հեռահար, այսպես նպատակ է, որ գոնե իրեն այն կտորը, որը որ իրենք չկարողացան այդպես էլ մարսել իրենցով անել, գոնե դրան տիրան։ Ուստի, եւ մի փոքր նաեւ այստեղ միգուցե մարտավարական տեսանկյունից, այո, եթե մենք այո շատ մեր հայրենակիցների մայիս տեսնում, որ շատերը երևի արտերկրում են եւ հենց երևի հենց այդ թվերից, այո, 92 թվականից արդեն Հայաստանում չեն, եթե ստեղծվի այդպիսի մի խումբ, որը կկոորդինացնի, որը կձևակերպի որպես պահանջատիրություն, հա, ոչ թե պարզապես սուղակի, չգիտեմ,
Շատերը ասում են փախստականների վերադարձ, շատերը ասում են հողերի վերադարձ, ոչ։ Եթե այդպես ձևակերպենք, ուղղակի որևէ արդյունք չեն գրանցի։ Մեկ այլ խնդիրն է, ես ուղղակի ևս մեկ միտք եմ ավարտում։ Կախված, թեկուզ սովետական, դա ժամանակին սովետական, այսինքն կապել դա սովետական կայսրության փլուզման և կորցող օպերացիան, դա բացառապես սովետական, այսպես քաղաքականություններ կարծեսեն ենք դրանով փորձում ենք մեզ արդարացնել, որ հա գիտեք ռուսները չենք ուզում ենք որևէ հարաբերություններ փչացնել կամ լավացնել։ Խնդիրը ընդհանրապես դրանում չի։ Խնդիրը ընդհանրապես մենք չենք էլ ասում ռուսները պետք է հարաբերությունները, այսինքն Շահումյանի, եթե մենք պահանջում ենք Շահումյանը անվերապահորեն պետք է քննարկի կոլցով օպերացիան, իսկ կոլցով օպերացիան անվերապահորեն սկսում է արձատել Ռուսաստանի խնդիրը։ Իրականում այդպես չէ։ Իրականում մենք գործ ունենք ըստ էության թուրք բոլշևիկյան, այսպես ասած, համագործակցության հետ, գործ ենք ունեցել նման համագործակցության հետ, և որի սուհան այդ թվում նաև եղել է Շահումյանի խնդիրը։ Եվ էլի մի կարևոր բան կա նաև, այսպես կոչված ստալինյան սահմաններ, եթե մենք անընդհատ հղում ենք կատարում, հա, մեր, չգիտեմ, ինչ-որ սահմանների, անգամ այսօր եվրոպական շատ երկրներ, հաստացի ասում են, որ այո, մենք ստալինեի վաճկա, այսինքն այն ստալինյան գծած սահմանները, որի հետ ոչ ոք համաձայն չի, շատերը նույնիսկ դժգոհ են եւ այլն եւ այլն, բայց այսօր միջազգային հանրությունը որպես իրավունք նոր ընդունել է ստալինյան սահմանները, սա այդ ստատուս քվոյի հետ կապված է, եւ եթե մենք անընդհատ շեշտադրում ենք, չգիտեմ, դա սովետական միության չոր փլուզված կայսրության բաներ, ստրատեգիական առումով հաջողության ուղղակի մեջ չի կապված, պետք է ընդհանրապես նոր կոնցեպցիա, այդ կոնցեպցիան հիմնված է հայկական հարցի ընդհանուր ֆունդամենտալ հայկական հարց բարձրացնելու, որի մաս է Արցախը, որի մաս է Ուտիքը, որի մաս է Նախիջևանը, որի մաս է Շահումյանը եւ այլն։ Դա ի՞նչ է ասում։ Շնորհակալություն, Վարդան։